Մայիս ամիսը մեր հայերիս կյանքում նշանավորվում է որպես հերոսամարտերի, մաքարունների, ձեռքբերումների ու փայլուն հաղթանակների ամիս։ Այս տարի լրանում են մեծ հայրենական պատերազմի փառահեղ հաղթանակի 67-րդ և Շուշիի հերոսական ազատագրման 20-րդ տարեդարձերը, ինչի արդիվ էլ Վանաձորի թիվ 12 հիմնական դպրոցի 4 դասարանցիները հանդես եկան հայրենասիրական ոգով տոգորված գեղեցիկ միջոցառմամբ։ Նրանց օգնության էին եկել մի քանի 7-րդցիներ։ Երկիր Հայաստան խորագիրը գրող միջոցառման ցանկալի հյուրերն էին պատերազմի վետերաններ, երկրապահ կամավորականներ։ Երեխաներից յուրաքանչյուրի խոսքում հստակ զգացվում էր հայրենասիրական ոգին, հայրենիքի նկատմամբ սերն ու նվիրումը, պատվի նախանձախնդրությունը։ Նրանցից 13-ը տարիներ հետո համալրելու են հայոց բանակի շարքերը և, ինչպես խոստանում են, սրբորեն են պաշտպանելու հայրենի հողն ու ջուրը։ Պետք է Հայաստանը լքել և պետք է արարել և պաշտպանել մեր երկիրը։ Պետք է պաշտպանել հայրենիքը, որովհետև թշնամիները էլի կգրահվեն մեր հայրենիքը և էլի կվերցնեն տարածքներ, բոլոր հայրեն գերի կվերցնեն։ Այն որ մեծանաս, ինչպես ես պատրաստվում պաշտպանել քո հայրենիքը։ Այնքան եմ բանակում ծառայելու, որ հասնեմ իմ նպատակին, որ պաշտպանեմ իմ հայրենիքը։ Միջոցառման հյուրերը հայրենասիրական թեմաներով բազմաթիվ խրատներ տվեցին երեխաներին, հորդորեցին կյանքում չմնալ հանդիսատեսի դերում, այլ գործել, արարել, ստեղծել ու փոխանցել սերունդներին։ Վետերանների քաղաքային խորհրդի կողմից որոշվեց պատվոգի շնորել միջոցառման փոքրիկ մասնակիցներին։ Դասվարը նշեց, որ միջոցառումն իսկապես կարելի է կայացած համարել, քանի որ ստացվեց հանդիսատեսին հուզել, ոգեշնչել և տեղ հասցնել այն, ինչ ցանկանում են ասել երեխաները։ Կազմակերպման ընթացքը շատ կարճեր, որովհետև գիտեք, ավարտական դասարան է, տարական օղակը ավարտում են։ Ժամանակը շատ քիչ էր, պատրաստվել անչափ դժվար, որովհետև ինքն էի տեսնում եք մեծ մասը տղաներին, դրա համար դիմել էինք ուրիշ դասարանի աղջիկների օգնությանը։ Ուղղակի ցանկացանք մեր հերթական դասը ի ցույց բոլորի ներկայացնել և ցույց տալ, թե հայրենասիրության ինչպիսի դասեր ենք անցել, ինչ ենք սովորել, ինչպես կարող ենք ներկայացնել մեր Հայաստանը։ Այն ազգը, ով չունի հայրենասիրություն, չունի նաև հոգի։ Մեր տարական դպրոցը, մեր 4 դասանցիները այսօր ցույց տվեցին, որ ունեն հոգի, իրենց հայրենասիրության դասով իրենք ոգևորեցին նաև բոլորիս իրեն ջերմությամբ։ Նմանատիպ միջոցառումները զուտ բովանդակային չեն, այլ նաև խորը իմաստ են իրենց մեջ ներառում և շատ կարևորում եմ հայրենասիրության համար, որովհետև մենք իսկապես այսօր դրա պակասը շատ ունենք։ Պաթոթիկ է դարձել ամեն ինչ և ուղղակի բառային տեսքով հայրենասիրություն, հայրենիք, երկիր, բայց զգացմունքային առումով երբեմն տեղի է տալիս այդ ամենը և մենք փորձում ենք, սա առաջին անգամը չէ և նորություն չէ մեր դպրոցի համար, մենք փորձում ենք իրական հերոսների գտնել մեր կողքին և նրանց օրինակով սովորեցնել մյուսները։